Ողջույն։ Ողջույն։ Ժոր ջան։ Մարսելցի։ Հարփուխ սկսվեց։ Այո, ամեն սեզոնի ժամանակ Արմենը մրսած է։ Հա։ Սկզբից բուկը ծավալած, հետո հարփուխ, այդ իմ ընդհանուր հիվանդանալու ձևն է, մրսածությունը։ Բուկը, հետո հարփուխը սկսում, հետո էլ հազում եմ վերջում ու պրծնում եմ։ Երկու էտապը անցել եմ։ Ես մեքենա չունեցա։ Հազը, հա, ոնց որ դա անպայման էտապ չի, կարողա չլինի հազը։ Եթե հազը չեղավ, սպասում եմ, այսօր առաջի օրն է, որ ոչ հարփուխ կա, ոչ հազ կա, ոչ էլ բուկս է ցավում։ Եթե չեկավ հազը, վաղը, երկու շաբթի հաստատ Երևանով իրար հետ ման կգանք։ Ու մի քիչ ճիշտ ասած, չգիտեմ, թե ուզում եմ ներողություն խնդրեմ, որ ձեզ զրկել եմ քաղաքից, բայց ժամանակավոր է հաստատ, ու երկար ժամանակ չի տևի, հույսով եմ էդ էլ է հաստատ։ Այսքանն էի ուզում ասեի, մի անհանգստացեք, ոչ մի լուրջ բան չկա, նույնիսկ կարգին ջերմություն չեմ ունեցել, 37-ից բարձր չի գնացել։ 69-ը։ 69-ը, խնդրեմ։ Դե բժիշկն ասեց, դա ջերմություն չի։ Կարող է դրանից է, որ ես դեղեր ընդհանրապես չեմ խմում, մալինա ու մեղրը շատ լավ էր, ես շնորհակալ եմ մալինային ու մեղրին։ Այսքան է, Հայրս ջան, կհանդիպենք։ Ինչ հանդիպում։ Կներեք, որ շուտ չէ իմաց տալի, անկեղծ ասած, մի տեսակ թույլ էի ու ավելին ինձ ուրիշ զբաղմունքներ էր հետաքրքրում։ Օրինակ քնելը։ Օրինակ քնելը։ Հա, դե առաջի օրերը մարդ չի, հավես չի լինում։ Հա, գիտեք, հիվանդ մարդը էգոիստ է դառնում, դա բնական է, պետք է իրանով զբաղված լինի, որ շուտ բուժվի։ Այսքանը, ստեղել մեքենան սաղ հարևաններով հավաքվել են, արդեն մի ժամ է, գիտեք, սկզբից ես թվում էր ուղղակի հոսանք են ուզում տան, ակումուլատորից են մյուսի, բայց ինչ-որ լուրջ է վիճակը։ Կարո՞ղ խփել են իրը։ Չէ, սարկում, սենց, պատերազմը հետևում ենք իհարկե բոլորս, հիմնադրամը ոչ մեկս չի մոռանում։ Աղոտքներն էլ, իսկ 11-ի աղոտքը, որը շատ ուժեղ է, եթե միասին ենք, նույն ժամին։ Ես ամեն աղոտքի մա վաղ մտածում եմ, գոնե ես մի քանի րոպեն ոչ մի զինվոր չզոհվի, առաջ հերթին հետ եմ խնդրում։ Այսօր Հարսանիքը նենց ուրախացրեց Ստեփանակերտում։ Հա, ես չնայեցի, ինձ Անահիտան նայեց։ Շատ գեղեցիկ էր, ինչ լավ զույգ էր, հա, երջանկությունն էր երիտասարդ զույգերին։ Ինչ ասեմ, ես բոլորիս խաղաղություն։ Այո։ Ու Աստված մեր հետ է, հաղթելու է։ Հաղթելու է։ Իմիջանոս նոր նայում է, մի հատ հետաքրքիր էր այդ Ժորես Ալֆերով, Նոբելյան մրցանակը Ռուսաստանից, սենց մի բան ասեց, ասում է Ռուսաստանը 20-րդ դարում, ինչքան պատերազմի մասնակցել է, պարտվել է, ֆինական, ռուս-ճապոնական, առաջի համաշխարհային… Դա թուրքական… Թուրքական չասեց, Թուրքիայի… Չգիտեմ, տենց ասեց ինքը, ասում է ու միակ պատերազմը, որ հաղթել է, այդ մեծ հայրենականն է։ Այո, որովհետև ասում է, իրար հետ, այո, միացան։ Միացան ու ասում է, այտենց պատերազմում հնարավոր չի պարտվել։ Ես իհարկե մեր մասին էի մտածում այդ իրա խոսքերից, դա մեր հայրենական պատերազմն է հիմա գնում։ Այո, մենք պաշտպանվում ենք, մենք չենք հարձակվել։ Հաղթելու ենք։ Հաղթելու ենք։ Լավ մենակ։ Ստեսցին ձեզ։ Հա, հա, մեքենանը սարքեցին։
Հիշատ է դինան։